Շնորհակալություն, պահանջող վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացվում արտադրանքի և ծառայությունների որակի ապահովման բնագավառում ամենամյա մրցանակներ սահմանելու և շնորհելու կարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը. Արտադրանքի և ծառայությունների որակի ապահովման բնագավառում ամենամյա մրցանակներ սահմանելու և շնորհելու կարգը հաստատելու մասին Կառավարության որոշման նախագծով սահմանվում է արտադրանքի և ծառայությունների որակի ապահովման բնագավառում ամենամյա մրցանակներ սահմանելու և շնորհելու մրցանակաբաշխության կարգը։ Ամենամյա մրցանակաբաշխությանը կամավորության սկզբունքով կարող են մասնակցել արտադրանք արտադրող կամ ծառայություններ մատուցող բոլոր իրավաբանական և անհատ ձեռնարկատեր անձինք, իսկ սպառազինության, ռազմական և հատուկ տեխնիկայի արտադրությամբ զբաղվող կազմակերպությունների դեպքում միայն նրանք, որոնք քաղաքացիական նշանակության ապրանքներ են արտադրում կամ ծառայություններ են մատուցում։ Մրցանակաբաշխությունը իրականացվում է մինչև 200 և 200-ից ավել աշխատող ունեցող կազմակերպությունների համար, որի նպատակով ստանդարտացման և չափագիտության ազգային մարմնի կողմից ստեղծվում է փորձագետների աշխատանքային խումբ։ Աշխատանքային խմբի կողմից իրականացվում է մասնակից կազմակերպությունների ներկայացրած հայտի և կից փաստաթղթերի փորձաքննություն, սա մրցույթի առաջին փուլն է, և կազմակերպության գործունեության իրականացման վայրի ստանդարտների համապատասխանության գնահատում, սա արդեն մրցույթի անցկացման երկրորդ փուլն է։ Մրցույթի առաջին փուլում կատարված աշխատանքների վճարը կախված է կազմակերպությունում աշխատողների թվից և չպետք է գերազանցի հետևյալ չափանիշները, եթե մինչև 200 աշխատող ունի, ապա 100 000 դրամ գումարած ավելացված արժեքի հարկը, իսկ եթե 200-ից ավել աշխատող ունի, ապա 150 000 դրամ գումարած ավելացված արժեքի հարկը։ Աշխատանքային խմբի կողմից վերջնական գնահատականի նշումով կազմած եզրակացությունը հաստատվում է ստանդարտացման ազգային մարմնի կողմից մրցույթի երկրորդ և եթե մրցույթի երկրորդ փուլ են անցնում կազմակերպությունները, ապա նրանք պետք է փաստաթղթային փորձակնության փուլում գոնե ստանան 250 միավոր, առավելագույն միավորը 750-ն է այս պարագայում։ Մրցույթի երկրորդ փուլում աշխատանքային խմբի կողմից կատարված աշխատանքների վճարը կախված է նորից կազմակերպության աշխատողների թվից, սակայն արդեն տարբեր են, մինչև 200 աշխատողի դեպքում 200 000 դրամ գումարած ԱԱՀ, 200-ից ավել աշխատողի դեպքում 300 000 դրամ գումարած ԱԱՀ, այսինքն կրկնապատկվում է գումարը։ Մրցույթի երկրորդ փուլում իրականացված գնահատման արդյունքների հիման վրա աշխատանքային խմբի կողմից կազմվում է եզրակացություն, երկրորդ փուլում 100 միավոր է ընդհանուր միավորները։ Էկոնոմիկայի նախարարության կողմից ըստ անվանակարգերի նախապատրաստում է մրցանակակիրների վերաբերյալ որոշման նախագիծ և ներկայացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության հաստատմանը։ Մրցույթում հաղթող մրցանակակիր կազմակերպությունների ընդհանուր թիվը չպետք է գերազանցի 12-ը։ Կառավարության որոշմամբ հաստատված մրցանակակիրներին որպես պարգև հանձնվում է մրցանակ, որակը խորհրդանշող հուշանշան և դիպլոմ։ Մրցանակաբաշխության արարողությունն անցկացվում է յուրաքանչյուր տարվա նոյեմբեր ամսվա 3-րդ 5-7 օրը որակի համաշխարհային օրվա շրջանակներում։ Որակի մրցանակ ստացած ազգային կազմակերպություններին հնարավորություն են ձեռնվում մասնակցել ԱՊՀ երկրների շրջանակներում անցկացվող նմանատիպ մրցանակաբաշխությունների։ Նախագծի ընդունման ակնկալվում է ձևավորել առողջ մրցակցային միջավայր, արտադրողականությունը դարձնել առավել արդյունավետ և նպաստել արտահանման ծավալների աճին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապան, հիմա այս սա տնտեսավարողին ինչ է տալիս, մարքեթինգ է միայն, թե նաև ինչ-որ այդ ստանդարտը ինչ-որ բենեֆիտներ է տալիս, ենթադրենք սահման անցնելուց կամ հարկային, չգիտեմ։ Չէ, իրականում սա մարքեթինգ է, ընդ որում այսպես կոչված ոչ թե որոշակի կասկածելի այդպիսի բազմաթիվ մրցանակաբաշխություններ կան, որոնք որ վստահություն սպառողների մոտ չեն ներշնչում, այս պարագայում պետությունն է, այսպես ասած, երաշխավորը և հիմքում իհարկե ստանդարտներն են, որովհետև երկփուլ պրոցեսը և ստանդարտացման և չափագիտության ազգային պետական մարմնի կողմից է իրականացվում, և այս առումով մեր կարծիքով շատ ավելի վստահելի է, և կառավարությունն է նաև ստեղության այս գործընթացի թիկունքում կանգնած, և այս առումով կարծում ենք, որ այն ընկերությունները, որոնք որ կստանան այսպիսի հուշանշաններ և այսպիսի դիպլոմ, ակնհայտորեն ոչ հանիրավի մարքեթինգային առավելություններ կունենան, որովհետև ըստ էության իրենց որակը որոշակի փաստաթղթային հիմնավորում կունենա այս առումով։ Ուղղակի մտածում եմ, որ իմաստունի մտածել
consolidasnel arnvaze IATM-ում, այսինքն որպեսզի մեր ճանաչմամբ այս նույն որակի գնահատականը ավտոմատ դառնա IATM-ում որակի գնահատական, տենց ավելի արդյունավետ կլինի տնտեսավարողի համար, որ բան լինի, եկեք մտածենք, տենց մի բան պայմանավորվենք։ Բնականաբար նույնն էլ մենք կընդունենք նաև այլ երկրների, սենց բան միայն մենք ենք անում, թե բոլոր երկրները անում են։ Փոխադարձ ճանաչման մի հատ ինչ-որ բան նախաձեռնենք իմ կարծիքով։ Շնորհակալություն, պան փոխվարչապետ, ձեր մոտեցում ամբողջովին ընդունելի է, կաշխատենք այդ ուղղությամբ, բայց նշեմ, որ նման կարգի մրցանակ ԱՊՀ շրջանակներում կա, և ըստ էության սա նաև հնարավորություն է տալու մեր կարծիքով, այսինքն մենք այս նախագծով այդ հնարավորությունը տալիս ենք, որ եթե իրենք ստանում են առանց լրացուցիչ հարցման, կարող են նաև սրա հիման վրա մասնակցել այդ մրցանակաբաշխությանը։ ԵԱՏՄ-ի մասով կարծում ենք, որ լավ գաղափար է, և քննարկենք արդյունքների մասին կզեկուցենք։ Արտանում կխթանում եմ։ Խնդրեմ, արգելի գործընկերներ, հարցեր պարոն Պապոյանին չկան, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումը ընդունվեց, շնորհակալություն պարոն Պապոյան, և օրակարգի վերջին հարցը պարոն Հարությունյան, համեցեք։ Շնորհակալություն, արգելի փոխվարչապետ, արգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացրեցիք։